Հայաստան համահայկական հիմնադրամի գործադիր տնօրեն Հայկական Աշամյանն է մեր տաղավարում։ Շնորհակալ եմ, որ ժամանակ գտաք եկաք, պարոն Աշամյան, հաշվեքննիչ պալատը գործողությունները իրականացրեց, հաշվեց, որտեղ են ծախսվել միջոցները, ինչ միջոցներ են ծախսվել, քաղաքական տեսանկյունից դիվիդենդներ հավաքողները կարծես էլ խոսելու բան չեն ունենալու։ Հիմա ներկայացնենք ինչ գործընթաց էր, ինչու էր այն անհրաժեշտ եւ որքանով էր սա ապահովելու թափանցիկությունը հիմնադրամի աշխատանքի։ Նախ շնորհակալություն հրավերի համար եւ բարի երեկո։ Ես ցանկանում եմ նախապատմությունը նորից վերապատմել, որովհետև բազմիցս անդրադարձել ենք այս հարցին, սակայն մարդիկ նորից հարցեր ունեն եւ նույն հարցերը ունեն ցավոք սրտի, բայց չեմ զլանա։ Եթե կհիշեք, պատերազմի ընթացքում հենց առաջին օրվանից Հայաստան համայնական հիմնադրամը թե պետության նաև կողմից դիտվեց որպես միակ խողովակ դրամահավաք իրականացնելու, եւ այդ դրամահավաքը մենք կոչեցինք համազգային, որտեղ իրոք ինքը համազգային էր, քանի որ ընդհանուր առմամբ ավելի քան 750,000 նվիրատու մասնակցեց այդ դրամահավաքին, հավաքագրվեց մինչեւ պատերազմի վերջին օրը 182 միլիոն դոլար դրամական, այսինքն էկվիվալենտը 89 միլիարդ դրամ։ Եվ պատերազմի ընթացքում Հայաստան համայնական հիմնադրամի հոգաբարձությունների խորհուրդը ռազմական դրության կարիքներից նաև ելնելով, նաև սոցիալական հատկապես եւ առողջապահական ոլորտում հավելյալ ծախսեր առաջանելու պատճառով որոշում կայացրեց 9 որոշումներով հոկտեմբերի 9-ից մինչև նոեմբերի 1-ը ընկած ժամանակահատվածում, ընդհանուր առմամբ 52 միլիարդ 700 միլիոն դրամ նվիրաբերեց Հայաստանի Հանրապետությանը, եւ այդ նվիրաբերության 9 պայմանագրերը կնքվեցին Հայաստան համայնական հիմնադրամի եւ Հայաստանի Հանրապետության միջև, իդեմս ֆինանսների նախարարության, ֆինանսների նախարարի, եւ պայմանագրում հստակ նշված էր, որ այդ միջոցները օգտագործվել են միայն սոցիալ-տնտեսական, առողջապահական ենթակառուցվածքների վերականգնման ուղղություններով, այսինքն այն ուղղություններով, որոնք նախանշված են հիմնադրամի կանոնադրությամբ եւ նպատակների եւ առաքելության եւ նպատակների մեջ։ Եվ այդ գումարը ծախսվեց պետության կողմից թե պատերազմի ընթացքում եւ թե պատերազմից հետո ընկած ժամանակահատվածում, եւ դրա առելի մասը գնաց սոցիալական ծախսերի փոխհատուցմանը, հատկապես արցախցիների մասով, այսինքն պրակտիկորեն, եթե մեր հանդիսատեսը տեսահոլովը կնայեց, ավելի քան 100,000 արցախցի շահառու է եղել այդ սոցիալական այն ծրագրերին, որը իրականացել է կառավարությունը, միջոցառումների, որը իրականացել է կառավարությունը։ Ուղղակի հիշեցնեմ, եթե կհիշեք, հենց 68,000 դրամներ էին ստանում բոլոր ժամանակավոր տեղահանվածները, եւ ոչ միայն ժամանակավոր տեղահանվածները, պրակտիկորեն բոլոր արցախցիները այդ գումարներից օգտվել են ամիսներ շարունակ, եւ առուձի բաժինը այդ գումարների մոտավորապես 30 կարծեմ 6 միլիարդ դրամ գնացել է հենց այդ օգնությանը։ Նաև առողջապահական ոլորտը շատ ծանր վիճակում էր գտնվում, եւ հազարավոր զինծառայողներ, պատերազմի վետերաններ բուժվել են այդ գումարներով, միևնույն ժամանակ նաև զոհվածների ընտանիքները, անհայտ կորածների ընտանիքները եւս գումարներ են ստացել այս ծրագրերից, հենց Հայաստան համայնական հիմնադրամի նվիրաբերած, պետության նվիրաբերած գումարներից։ Բայց պատերազմից անմիջապես հետո աղմուկ բարձրացավ, բնականաբար պարտությունը դառը բան է, եւ բոլորս էլ հասկանում էինք, դա աղմուկ բարձրացավ, որ այդ գումարները չեն ծառայել իրենց նպատակին, նախ ինչու է նվիրաբերել պետությանը։ Բայց ես մի բան հիշեցնեմ, որ Ամերիկայի Միացյալ Նահանգների նման հզոր պետությունը, թե երկրորդ աշխարհամարտի ընթացքում եւ թե Վիետնամի պատերազմի ընթացքում հսկայական գումարներ է հանգանակել ժողովրդից, եւ այդ գումարները գնացել են Ամերիկայի Միացյալ Նահանգների պետական բյուջե։ Եվ նույնիսկ հաշվետվություն չկա։ Ինչ էին ասում, օքեյ, եթե պետությանը չտային, ում պիտի տային, ասենք համայնական հիմնադրամը ինքը պիտի իրականացնի։ Հիմնադրամը, քանի որ այդ ներուժը չուներ, այդքան գումար այդ ժամանակահատվածում, այսպես ասած, մարսելու, իրացնելու, բնականաբար ճանապարհը, լավագույն ճանապարհը դրա ընտրվեց պետությունը, որը արդեն կայացած, այսինքն մենք ունենք կայացած կառույցներ, պետական կառույցներ, ունենք նախարարություններ, գերատեսչություններ, ովքեր ունեն հսկայական տվյալների բանկ, որովհետև օրինակ եթե 100,000 արցախցիների մասին է խոսքը, հիմնադրամը այդ հնարավորությունները չուներ, այդքան մարդու, այսինքն տվյալները հավաքելու, այդ մարդկանց այդ գումարները վճարելու, այսինքն շատ բարդ process էր դա դառնալու։ Եվ
Ի վերջո, նաև այս հարցը շահարկվեց այնքան, այնտեղ հասավ, որ ասիմ, որ պարգևի վաճառներ են տրվել պետական ծառայողներին, սակայն մենք գիտենք, որ հենց պատերազմի ընթացքում, այսինքն ոչ մի պետական ծառայող պարգևի վաճառ իրականում չի ստացել։ Եվ այն եւ այն, բայց շահարկումները դրա մասին էլ եւս բավական անդրադարձել ենք, որ ընդամենը տարբեր ուժեր հասկացան, որ հսկայական գումարներ են պտտվում, պարզում է Սփյուռքում եւ Հայաստանում, որից հնարավոր է օգտվել։ Սա մի պատճառներ իհարկե, մյուսը քաղաքական շահարկումներ ընդհանրապես կառավարության դեմ, իշխանության դեմ քաղաքական շահարկումներ իրականացնելու եւ ցավոք սրտի ամեն անգամ, երբ որ Հայաստանի Հանրապետության ներսում ինչ-որ ներքաղաքական ճգնաժամ է լինում կամ ինչ-որ սրացում է լինում, անմիջապես հիմնադրամին այսքան անկերպ հիշում են, այս թե անկերպ։ Բայց ի վերջո նաև հոգաբարձությունների խորհուրդը բազմիցս անդրադարձել այս հարցին եւ արդարացիորեն նշել, որ գիտեք, հոգաբարձությունների խորհուրդում Սփյուռքի բոլոր մեր կառույցների ղեկավարներն են, Հայաստանի Հանրապետության ղեկավարներն են, նախարարներ կան, ինչպես նաև հայտնի Սփյուռքահայ գործիչներ կան, ովքեր տարիներ շարունակ հիմնադրամի հետ կապված են եղել, հիմնադրամի հետ գործունեությունը եւ նվիրարներ են իրականում։ Եվ ի վերջո անդրադարձան բազմիցս եւ որոշվեց, որ անպայման պետք են այդ աուդիտը իրականացվի այդ գումարների եւ պետք է գնալ եւ նախնական փաստաթղթերը, հիմքերը, այսպես ասած, տեսնել։ Սակայն հիմնադրամի արտաքին աուդիտորը, որը միջազգային, այսինքն աուդիտորը, դրա իրավասունը չունի եւ Հայաստանի Հանրապետության օրենսդրությամբ միակ նման կառույցը դա Հայաստանի Հանրապետության հաշվեքնիչ պալատն է եւ այս հարցին, այսինքն նույնիսկ հանձնաժողով ստեղծվեց հիմնադրամի ներսում հոգաբարձուներից եւ այլն եւ այլն, ֆինանսների նախարարությունը տահագին աշխատեցինք, ֆինանսների նախարարությունը հաշվետվություն ներկայացրեց վերջնական 2021 թվականի հունիսի սկզբին, բայց հոգաբարձուների խորհուրդը նորից քննարկեց, ասեց ոչ, աուդիտ է պետք անպայման, որպեսզի նույնիսկ եթե խախտումներ կան, նույնիսկ Հայաստանի Հանրապետության վարչապետը այդ նիստում հունիսի ամսվա այդ ժամանակվա նիստում ասեց, որ եթե կա նույնիսկ մեկ փոքր կասկած նշույլ, որ այդ գումարները տեղին չեն ծախսվել, անպայման պետք է ինչ-որ կերպ կարփորձել լուրջ աուդիտ անցկացնել, պետական բյուջե մտնել եւ տեսնել։ Եվ նույնիսկ նշեց, որ եթե այո կան լինեն խախտումներ, բնականաբար կպատժվեն այդ խախտումները իրականացնողները։ Եվ ի վերջո նաեւ ազգային ժողովը ֆինանսատնտեսական հանձնաժողովը նիստ հրավիրեց եւ հաշվեքնիչ պալատին խնդրեց, որպեսզի այդ անպայման մտնեն պետական բյուջե եւ նորից այդ գումարները ստուգեն, որովհետեւ հաշվեքնիչ պալատը, գիտեք, ամեն տարի այսպես տեմպես պետական բյուջեն քննում է եւ հաշվեքնիչ պալատը իրականացրեց իր քննությունը եւ ավարտեց քննությունը անցած տարվա սեպտեմբերին, այնտեղ նաեւ այլ գործընթացներ կային օրենքների հետ կապված ինչեւե եւ վերջապես հրապարակվեց եւ կայքում դրված է հաշվեքնիչ պալատի եւ կարծում եմ բաց եւ թափանցիկ տեղեկատվությունը բոլորը կարող են մտնել, բոլորը կարող են կարդալ։ Այնտեղ կարևորը, որ եզրակացությունը դրական է, այսինքն էական խեղաթյուրումներ, խախտումներ չեն հայտնաբերվել։ Բայց ամեն դեպքում պետական կառույցի կողմից իրականացված ստուգումը։ Բայց պետական կառույցը ենթարկվում է ազգային ժողովին եւ անկախ է Հայաստանի Հանրապետության կառավարությունից։ Ազգային ժողովի մեծամասնությունը իշխող խմբակցությունն է։ Այո, բայց հիմա ես չեմ ուզում այդ մանրամասների մեջ մտնենք, բայց հաշվեքնիչ պալատի անդամները, գիտեք, ազգային ժողովի կողմից են ընտրվում եւ ինքը, այսպես ասած, գերագույն մարմին, ինչպես ասենք, համանական դատարանը իր որոշումները անբեկանելի են, նմանապես նաև հաշվեքնիչ պալատը համարվում է երկրի պետական բյուջե քննող միակ եւ անբեկանելի մարմինը։ Հիմա արդյունքների մասով, գոնե թե հոգաբարձությունների խորհրդում հանգիստ են այս աշխատանքից հետո, որ ամեն դեպքում գումարները ծախսվել են արդյունավետ, գնացել են ճիշտ ուղղություններով, եւ երկրորդը, որքանով է կարեւոր սա արդեն հանգանակողների համար, մեր հայրենակիցների, ովքեր գումար են հանգանակում հիմնադրամ։ Ես ուզում եմ շեշտել, որ այս աուդիտի առաջին շարուն Հայաստան համայնական հիմնադրամն է եւ իր հիմնադրամի բոլոր նվիրատուներն են, որտեղ մենք առաջինն ենք շահագրգիր եղել եւ կանգ, որպեսզի այս աուդիտը ի վերջո իրականացվեր եւ արդյունքների, այսինքն արդյունքները եղան այն, ինչ որ եղան, որովհետեւ եթե նույնիսկ լինեին, որ խախտումներով, եւ այլն, գիտեք, պայմանագրում նաեւ կետ կար, որ եթե այդ գումարները տեղին չեն ծախսվել, այդ գումարները պետք է վերադարձվեն Հայաստան համայնական հիմնադրամին։
եւ հոգաբարձությունների խորհրդի նիստ ենք ունելու, հերթական տարեկան մեր ժողովն է, հունիսի 24-ին արդեն նախանշված, եւ այդ նիստում բնականաբար կներկայացնենք թե ֆինանսների նախարարության հաշվետվությունը, որը իմիջայլոց այս հաշվեքննության հավելվածներից մեկն է, այսինքն հաշվեքննությունը դրա հիման վրա է իրականացվել, եւ նաեւ հաշվեքննիչ պալատի այս եզրակացությունը ուղարկվել է մեր հոգաբարձությունների խորհրդին արդեն բավական ժամանակ, որպեսզի իրենք արդեն ծանոթանան եւ հոգաբարձությունների նիստի ժամանակ արդեն փորձենք ուղիղ եւ անմիջական արդեն պատրաստված անդրադարձ կատարվի մեր հոգաբարձությունների խորհրդի կողմից այս հաշվեքննությանը, ֆինանսների նախարարության աուդիտին, որովհետեւ ֆինանսների նախարարության հաշվետվությանը, որովհետեւ այս գումարները, սա շատ կարեւոր է, մեր մոտ, այսինքն, այսպես ասած, կանխավճար են ձևակերված, այսինքն հաշվապահական առումով դեռ այս գումարները նստած են հիմնադրամի հաշվապահական բալանսին, եւ միայն հաշվեքննությունն է թույլ տալիս, աուդիտն է թույլ, աուդիտի եզրակացությունը է թույլ տալիս, որպեսզի դու կարողանաս այդ գումարները քո բալանսից հանել, եւ հուսամ այդ որոշումները կկայացվեն հոգաբարձությունների խորհրդի նիստի ժամանակ, եւ հիմնադրամը, այսպես ասած, արդեն ավելի պարզերես եւ ավելի վստահելի առաջ կգնա։ Ճգնաժամային իրավիճակները միշտ կարույցներին հնարավորություն են տալիս լավարկելու իրենց գործունեությունը, որոշեն։ Մենք ցավալիորեն այն վիճակում հայտնվեցինք, որ իրավիճակը իրապես ճգնաժամային էր եւ կարիք ունենք ճիշտ կողմնորոշվելու։ Հիմա ինչպես լավակվեց սենց հիմնադրամի աշխատանքը այս գործընթացը։ Իրականում շատ լավ հարց եք տալիս։ Նախ ասեմ, որ մենք իրականում լուրջ դասեր ենք քաղել այս ամբողջ գործընթացներից, եւ նաեւ հոգաբարձությունների խորհուրդը իր հետագա, այսինքն հետագա նիստերում բազմիցս անդրադարձել է, որ փորձել խուսափել այսուհետ պետական կառույցներին գումարներ նվիրաբերելուց, բայց պատերազմական իրավիճակը եւ ռազմական իրավիճակը լիովին այլ էր, եւ բնականաբար հիմնադրամը իր նորմալ, այսպես ասած, գործունեության ընթացքում երբեք պետությանը գումար չի նվիրաբերի, բայց ես մի բան եմ ուզում հիշեցնել, որ ժամանակին, եւ սրա մասին ես խոսել եմ, ժամանակին Հայաստան Համայնական Հիմնադրամի 90-ականների թվականի պատերազմի ժամանակ, նաեւ հետո, հիմնադրամի կողմից նվիրատվություններ են կատարվել, նույնիսկ անխիկ, այսինքն գումարներ են տրվել տարբեր կարևոր պետական կառույցների, չեմ ուզում բացել բակագծերը, եւ այդ փաստաթղթերը, այդ հիմքերը, այսինքն հայտնի են, կան, ուզում ասեմ, եւ պատերազմական իրավիճակ է եղել, եւ շատ նորմալ է, որպեսզի համայն հայությունը ինչ որ կերպ աջակցի իր երկրին, իր հայրենիքին, եւ բնականաբար մարդիկ ուղղակի այդ պատերազմից հետո այդ աղմուկին տրվելով, այդ խառնակ իրավիճակին տրվելով, նաեւ հիասթափությունից, նաեւ ջղայնությունից, այսինքն իրենց, այսպես ասած, այդ ձայնը բարձացին, հատկապես հիմնադրամի գործունեության հետ կապված, բայց ես վստահեցնում եմ, որ հիմնադրամը առնվազն 2018 թվականի հոկտեմբերի 1-ից սկսած ամբողջովին իր գործունեությունը փոխել է, եւ իրոք սա մեզ օգնեց, ճգնաժամային իրավիճակը մեզ օգնեց, որպեսզի մենք ավելի լավ աշխատենք, ավելի բաց ու թափանցիկ լինենք, ավելի ազատ խոսենք, ուղիղ խոսենք մեր նվիրատուների հետ, ավելի հաշվետու լինենք, եւ դրա նաեւ ապացույցներից մեկը նաեւ այն է, որ ասեմ դες այդ 182, որ ասում ենք 89 միլիարդ, դրանից նաև 36 միլիարդը հիմնադրամը ինքն է, չէ՞, ծախսել, այսինքն ամբողջ գումարը չի նվիրաբերվել պետությանը, սա նույնպես շատ կարևոր համանգամանք է, մի կարևոր համանգամանք է շեշտեմ, որ մենք այդ նվիրատվությունները կատարելուց այլ երկրների մեր տեղական մարմինների կողմից ուղարկված գումարները չենք նվիրաբերել պետությանը, մենք նվիրաբերել ենք պետությանը միայն հիմնադրամին ուղիղ եկած առցանց եւ բանկային հաշիվներին եկած գումարները, այսինքն այն ժամանակ կանխատեսում ենք, որ վստահաբար ինչ որ աղմուկ կբարձրանա, որ եւ որպեսզի մեր սփյուռքի համայնքներին, սփյուռքի նվիրատուներին, սփյուռքի մեր կառույցներին հարվածի ու վտանգի տակ չդնենք, բնականաբար այո այնտեղ տարբեր են, այո այնտեղ դե, որովհետեւ տարբեր երկրներ ունեն ապահարկ, այսինքն հարկերից ազատման նաև հնարավորություն, երբ որ դու հիմնադրամ ես, բարեգործական հիմնադրամ ես քո երկրում, քո գործում ես քո երկրների օրենքներով, օրինակ Ֆրանսիայի հիմնադրամը ենթադրենք, իր նվիրատուները գումար տալուց որոշակի հարկերից ազատվում են տարվա վերջում, այսինքն տվյալ երկիրը, այսպես ասած, համաֆինանսավորում է իր նվիրատվությունը, եւ դա շատ լավ իմանալով խուսափել ենք դրանից, եւ
միմյան Հայաստանում ներսում, այսինքն մեր բանկային հաշիվներին ուղիղ եկած, որոնք ոչ մի կերպ մենք այսինքն չունենք հաշվետու չեք այլ երկրների այեկներին հաշվետու չենք, այո, եւ դրանով փորձել ենք կանխել նմանատիպ վտանգավոր գործընթացները։ Մի բան էլ ասեմ, որ այդ 36 միլիարդը հիմնադրամը ինքը ծախսել է թե Արցախում, թե պատերազմի ժամանակ տարբեր հրատապ կարիքների համար, ինչպես նաև հետ պատերազմական շրջանում, եւ մինչեւ հիմա էլ մենք իրականացնում ենք այդ գումարներով տարբեր կարևորագույն ծրագրեր թե Հայաստանում եւ թե Արցախում, եւ դրա առուծյա բաժինը բնականաբար նորից, այսինքն Արցախը գնացել, այնտեղ գիտեք մենք հսկայական բնականաշինություն ենք սկսել, 52 կիլոմետր տարբեր ճանապարհներ ենք կառուցել եւ վերակառուցել, այսինքն ասֆալտը չենք քերել, ճանապարհ սարքել, այլ նոր-նոր ճանապարհներ ենք ստեղծել, որովհետեւ այո, այնտեղ ճանապարհների լուրջ խնդիր կար, իրենց տրանսպորտային պարկն ենք թարմացրել, 100-ից ավելի ամենագնացներ ենք, 100-ից ավելի չէ, սխալասի, 90-ից ավելի ամենագնացներ ենք նվիրել Արցախի կառավարությանը, այսինքն դրանք կօգտագործվեն թե շտապօգնության դեպքում, պատերազմից ժամանակ եւ հետո, եւ նաեւ արտակարգ իրավիճակների իրենց այդ կառույցը նույնպես այդ մեքենաները օգտագործում է։ Նաև այնտեղ արդեն 300 բնակարան հանձնել ենք շահառուներին, եւս 300-ը այս տարվա վերջ մինչեւ կհանձնենք, ընթացքի մեջ են, ավելի շուտ է կհանձնենք, հսկայական չափով կենցաղային տեխնիկա են ուղարկել այնտեղ, որտեվ չկար, այսինքն միայն նաև ավելի քան 300 ընտանիքների պատերազմից անմիջապես հետո ռմբահարությունների հետևանքով վնասված շենքեր, տներ ենք վերանորոգել, որտեվ միայն Ստեփանակերտում, այսինքն բավական շատ շենքեր, կտուրները ուղղակի չկային, առնվազն ապակիները ամբողջովին ջարդված, պատուհանները ջարդված, ուզեմ ասեմ, այդ գումարներն էլ, այդ 36 միլիարդն էլ արտացոլված են թե մեր 20 թվականի հաշվետվության մեջ, թե 21 թվականի հաշվետվության մեջ, եւ 22 հաշվետվության մեջ, արդեն որը շուտ կհրապարակվի հենց հոգաբարձության նիստից անմիջապես հետո, մարդիկ մեր բոլորը, համայն հայ ժողովուրդը, համայն հայությունը կարող է տեսնել, թե մենք ինչ ենք արել այդ գումարների հետ։ Ընդ որում ասեմ ձեզ, որ մենք շատ ավելի շատ գումար ենք ծախսել, որովհետեւ գիտեք, որ նաեւ պատերազմից հետո էլ հանգանակեցինք, թե պատերազմից հետո, թե մյուս դրան հաջորդող տարիներին նաև անցած տարի գումարներ հանգանակեցինք։ Այդ առումով ամբողջովին բաց եւ թափանցիկ ենք, եւ մեզ ուղղակի պատերազմից հետո ռմբահարում էին տարբեր հարցերով, պաշտոնական հարցումներով, տարբեր լրատվամիջոցներ, բոլոր հարցերը, որտեղ բոլոր հարցերին այո պատասխանը տրվել է, եւ ես կարծում եմ, այս հաշվեքնիչ պալատի եզրակացությամբ կարծում եմ արդեն հարցերը սպառված են, այսինքն եթե որևէ մեկը ցանկանում է իմանալ, թե ինչ եղան այդ գումարները, կարող է մտնել հաշվեքնիչ պալատի կայք, ընթացիկ եզրակացություններ բաժնում, ներբեռնել եւ կարդալ ամբողջ աուդիտի ողջ եզրակացությունը։ Ես ուսամ, որ մեր գործընկերները զանգվածային լրատվության միջոցներից կօգտվեն այս հնարավորությունից եւ կուսումնասիրեն հաշվետվությունը։ Հիմա եթե դեմ չեք, անցնենք այլ հարցերի եւս, կապված վստահության, մեր հայրենակիցների շրջանում վստահության հետ։ 2020 թվականի նոյեմբերի 9-ի փաստաթղթի ստորագրումից հետո այդ ապաթիան էր Հայաստանի Հանրապետությունում տիրում, եւ շատերը պարզապես այլևս հիասթափված էին, պետության ու պետականության գաղափարը դեռևս ամբողջությամբ չմարսած հասարակությունը, երբ առանց դա չմարսած վիճակում հիասթափվում է այդ պետությունից, վստահությունը կորում է նաեւ այո այդ պետության ստեղծած համահայկական ֆինանսական մեխանիզմների նկատմամբ։ Սկզնական փուլում ահագին բարդ էր, բայց ինչ եք կարծում, այս գրեթե 3 տարի անց իրավիճակը փոփոխվել է, մարդկանց մոտ վստահությունը վերադարձել է, որ ամեն դեպքում սա միակ մեխանիզմն է, որով հնարավոր է ֆինանսական աջակցություն տրամադրել պետության ազգային ծրագրերի իրականացնելու մասին։ Որոշ մասով այո, որոշ մասով ոչ, եւ ես կարծում եմ, որտեղ ինքս այսինքն հարյուրավոր հանդիպումներ ունեցել վերջին 3 տարվա ընթացքում Սփյուռքի տարբեր համայնքներում, եւ մարդկանց հետ երբ որ խոսում ես, բացատրում ես, այսինքն մարդիկ այլ հարցեր չունեն, ուղղակի եթե նույնիսկ հարցեր ունեն, աբսուրդային խոհանոցային խոսակցության մակարդակի հարցեր են, որոնք ասում աբսուրդի աստիճաններ են հասնում, բայց ովքեր որ ուզում են քեզ լսեն եւ ընկալեն քո ասածը, լսում, ընկալում եւ ընդունում են։ Իմիջիալուց ասեմ, նաեւ մեր դոնորների այսպես ասած ձևաչափն է փոխվել, այն խոշոր դոնորներ, որպես այդպեսին մեծ դոնորներ, հիմնադրամը այս պահին չունի, բայց ունի
մի փոքր ավելի քիչ, բայց շատ ավելի դոնորներ, այսինքն գումարային առումով իրեն քիչ են նվիրատվություններ անում, բայց քանակապես շատ ավելի շատ են։ Ու դա կոմպենսացնում է։ Եվ դա շատ ուրախալի է։ Դա իրականում նայեք, հիմնադրամը սովորաբար միշտ էլ իրականում հավաքել է տարեկան 10-12 միլիոն դոլարի շրջանակներում գումար։ Ժամանակին տեսել եք 30 միլիոն, 22 միլիոն, այդ գումարները հիմնադրամ չեն հասել այդքան։ Իրականում հիմնադրամը միջինում նույնիսկ տարի եղել հսկայական գումարը չեն նվիրաբերվել։ Դրանք ուղղակի զուտ խոստումներ են եղել եւ խոստումները չեն իրականացվել կամ իրականացվել են այլ ճանապարներով, ոչ հիմնադրամի խողովակով, այդ գումարները իրենց տեղ եղել է, որ հասել են տեղ, բայց հիմնադրամի ճանապարով չեն հասել։ Բայց մոտավորապես գումարը դա է, բայց ցավոք սրտի նաև մենք նաև լուրջ խնդիր ունենք դոլարի հետ կապված, գիտեք, որ դոլարը այսպես իջել է եւ այս մեր իրականում դրամական միջոցները, եթե նույնիսկ տարեկան հիմա հավաքագրում ենք 10-12 միլիոն դոլար, դա հիմա իր որակապես իր ավելի գնողնակությունը ավելի քիչ է, կշիռը չունի, քան նախկինում եղել, բայց ես կարծում եմ հիմնադրամի առաքելությունը միայն սփյուռքից գումարներ հավաքագրել եւ ծրագրեր իրականացնելը չի։ Ես կարծում եմ հիմնադրամը մի շատ կարեւոր առաքելություն ունի։ Ինքը Հայաստանը սփյուռքի հետ կապող, սփյուռքի տարբեր համայնքների հետ կապող շատ կարևոր կամուրջներից, կառույցներից մեկն է, որ մարդիկ իրենց Հայաստանի հետ կապը տեսնում են հիմնադրամի միջոցով ծրագրեր իրականացնելը։ Եվ ես ամենաշատը այստեղ դա եմ կարևորում, որովհետև գիտեք, որ Հայաստանի Հանրապետություն բյուջեում այսօր հսկայական արդեն միջոցներ են գեներացվում, որովհետև մարդիկ չեն թալանում, չեն գողանում, այսինքն հարկեր են մուծում, ստվերը կրճատվել է, գոնեթե ընդիմադիր, բայց լավ։ Ստվերը կրճատվել է, չէ, ուզում ասեմ, դե համատելի չի այլևս Հայաստանի բյուջեն 5-10 տարի առաջվա բյուջեի հետ բնականաբար, նույնիսկ Արցախին բյուջետային աջակցությունը գիտեք տարեկան 3 անգամ ավելացել, այսինքն եթե նախկինում եղել է 30, 40, 50 միլիոն, գիտեք, որ հիմա միլիարդ կներեք, հիմա 150 միլիարդի կարգի գումար է գնում Արցախ։ Նույնիսկ այսինքն այդ առումով է միջոցները ավելացել, որ Արցախին կարողանում է Հայաստանի Հանրապետությունը 3 անգամ ավելի շատ գումար հատկացնել, քան ժամանակին հատկացվել է։ Որոշեմեն եւ որոշակյուն թեման ամփոփենք մեգա նախագծերով։ Մենք բոլորին վերջերս Ամերիկայի Միացյալ Նահանգներում էին գտնվում, այս հայրենակիցների հետ ահագին քննարկումներ ունեցան կետում նաեւ առանձին ծրագրերի մասով, յուրաքանչյուրը իր տեսլականը ունի, թե ինչպես կարող է օգնել Հայաստանին, ցավալիորեն կամ բազմաթիվ ֆոնդեր, որոնք առանձին են փորձում հավաքագրել միջոցները, ինձ համար սա մի քիչ նկարելի չէ, որտեվ եթե կա համահայկական հիմնադրամ, որպես այդպեսին, որը որոշակյորեն պետության մաս է համարվում, արդեն միաձուլված է պետությանը, ապա բարդ է հասկանալ, թե մանր-մուներ ֆոնդերի ինչ նպատակ են հետապնդում, բայց սա չի էական, էականն այն է, որ քննարկման հիմնական առարկան հետևյալն է. Չկա մեգա նախագիծ, որի շուրջ հնարավոր լինի անգամ գաղափարական կոնսոլիդացիա ապահովել։ Երբ որ ես տեղում օրինակ խոսում էի մեր հայրենակիցների հետ, շատերը ասում էին, հիմա մեր մեգա նախագիծը ժամանակին համահայկական հիմնադրամով որն է եղել, քարվաճարի 50-60 կիլոմետր ճանապարհը 6 մետր լայնությամբ, որ ամիսը մի անգամ վերանորոգվում էր, որտեղ դա այն որակի ճանապարհն էլ չէր, որ ասենք մեգա նախագիծը։ Հիմա ենթադրենք, կարող է լինել ակադեմիական քաղաքի պես ինչ-որ մեգա նախագիծ, որը գոլը կլինի, որի վրա մեր հայրենակիցները սփյուռքում կկարողանան կոնսոլիդացվել, հասկանալով, որ վերջում իրենք դառնալու են մի մեծ եւ անչափ կարեւոր պետության համար առարկայական նշանակություն ունեցող նախագծի մաս։ Իրականում ես կարծում եմ, նայեք, հիմնադրամը մի փոքր նաեւ գաղափարական ճգնաժամի մեջ է հիմա, որովհետեւ հիմնադրամը ստեղծվել էր սկզբում 90-ականների այդ ծանր տարիներին, արագ աջակցում բերել ժողովրդին, օգնություն բերել ժողովրդին, հետո ինքը ավելի տրանսֆորմացվեց դեպի Արցախ գործունեության, եւ պատերազմից հետո եւ գնալով, այսինքն ավելի շատ, այսինքն նաեւ այստեղ են խնդիրներ առաջանում, որտեղ Արցախի ճանապարհը փակ է, առնվազն այս մասով, եւ անհնար է ուղղակի այնտեղ ենթակառուցվածքային որևէ լուրջ ծրագիր իրականացնել։ Չնայած ասեմ ձեզ, որ վերջին մի քանի ամսվա ընթացքում մենք շուրջ 1 միլիոն դոլարից ավել լուրջ աջակցություն ենք ցուցաբերել Արցախի ժողովրդին հումանիտար բեռների առումով, դեղամիջոցներ, սերմեր, իմիջիալոց գարանացանի համար հսկայական քանակությամբ,
ալյուր, շաքարաված եւ այլն եւ այսինքն այլ պարանի տեսքով եւ հիմա էլ նորից ուղարկում են եւս մի խմբականակ դեպի Արցախ։ Այդ առումով այո, խնդրահարույց է եւ ես դա նաեւ բարձրաձայնում եմ դրա մասին, որովհետեւ պարզ է եւ հասկանալի։ Իսկ ընդհանուր առմամբ ես կարծում եմ հիմնադրամը կարող է մի քանի հետարքի ուղություններ իր վրա վերցնել, որտեվ Հայաստանում մենք գիտենք կրթության ոլորտը, այսինքն լուրջ կարիք ունի ոչ միայն բարեփոխումների, որոնք իրականացվում են, այլև կադրերի, այլև մարդկանց, ովքեր պետք է այդ կրթությունը տան երեխաներին եւ ուսանողներին։ Մյուս կողմից նաեւ ես շատ եմ կարևորում արվեստը, որովհետեւ ինքը նաեւ փիլիսոփայություն է, որովհետեւ բոլոր հետարքի գաղափարները ծնվում են արվեստի մեջ, այսինքն լինի դա նկարչություն, թե չգիտեմ ժամանակակից արվեստ, թե երաժշտություն, էական չի։ Եվ ես կարծում եմ, եւ հիմնադրամը իրականում նմանատիպ ծրագրեր անում է, վերջին օրինակը Կանի կինոփառատոնին մենք ֆինանսավորել էինք Բարև ես եմ ֆիլմի թվայնացումը, որը Հայաստանից դուրս իրականացվեց Լատվիայում, որտեվ Հայաստանում այդ հնարավորությունները չկար, եւ Կանի կինոփառատոնի վերջին օրը դասական բաժնում Բարև ես եմ ֆիլմը ցուցադրվեց, արդեն թվայնացված 4 կայով եւ ֆրանսերեն, նաեւ համաժամանակյա թարգմանությամբ, ինքս այնտեղ էի միջայլոց, եւ ես կարեւորում եմ օրինակ նման հաջողությունները, որ Հայաստանի տարբեր տեսակի արվեստի տարբեր ուղությունները ներկայացված են լինում համաշխարհային, այսպես ասած, փառատոններում։ Միջայլոց Ավրորաներ են դեռ ներկայացված եւ բավական լուրջ հաջողություններ։ Եվ կարծում եմ հիմնադրամը նաեւ այս, այսպես ասած, նիշան պետք է ինչ-որ ձևով լրացնի, որովհետեւ օրինակ մեր ընկերներից մեկը արդեն ինչքան ժամանակ է խնդրում է, ասում է, եկեք Նիդերլանդներ տանենք տարեկան մի առնվազն 10 երիտասարդի, որտեղ մենեջմենթի տրեյնինգների, մենեջմենթի դասընթացների սովորելու, որտեղ Հայաստանը դրա կարիք ունի, նոր մենեջերների կարիք ունի։ Հայաստանը ունի կարիք հաղորդակցության մենեջմենթի եւ նաեւ մենեջերների կառավարման, որոնք նորովի պետք է նայեն աշխարհին, նորովի պետք է, այսինքն Հայաստանից մենք մեր դրան բանալու անցքի չպետք է նայենք դեպի դուրս, այլ դրսից պետք է նայենք Հայաստանին, դա պարզ ռեֆլեքսիա է, եւ մարդիկ են պետք, երիտասարդներ են պետք, որոնք դրսի աչքով կարողանան, այսինքն դրսում կրթություն ստանան եւ դրսի աչքով կարողանան նայել իրենց հայրենիքին եւ փորձեն նաեւ օբյեկտիվորեն գնահատել են իրականությունը, որտեղ մենք ապրում ենք։ Այլ գաղափարներ, այդ նման գաղափարներ կան, օրինակ, չգիտեմ, վերցնել 1-2 օրինակ, մենք մեգանախագծեր չեն։ Իրենք մեգանախագծեր չեն, բայց իրենց էֆեկտը, այսինքն հետագա էֆեկտը, ազդեցությունը շատ մեծ է լինելու, որովհետև պետքա գաղափարին, գաղափարը գեներացնես, այդ գաղափարը իրականացնես, հետո տարածես։ Եվ ես կարծում եմ, որ դե Կանի ֆեստիվալի մասին որ ասի, ուղղակի որպես վերջին նորություն ասի, բայց ես կարծում եմ, որ մեկը փիլիսոփայության առումով արվեստում է ծնվում ժամանակակից փիլիսոփայությունը ի վերջո, եւ գալիս է արդեն ինքը միսուարյուն է ստանում հետագայում այդ նույն արվեստային միջոցով։ Դե մենք համարենք, որ Հայաստան համահայկական հիմնադրամը համայն հայությանը հայտարարում է, օրինակ, Վայոտ Զորում կամ Սյունիքում խոշոր արվեստի գիտակրթական կենտրոն կառուցելու մասին։ Ոչ, ուղղակի պետք է արվեստագետներին քաջալերել, որպեսզի իրենք ստեղծագործեն։ Իսկ ինչպես։ Իրենց ստեղծագործությունը դե ինչ որ ձև աջակցություն։ Ես մի տարի ցուցահանդեսներ Գերմանիայում, օրինակ Գյումրիում, մենք հիմա ունենք 4 արվեստանոց այդ նոր շենքերի վերջի հարկերում։ Եվ առաջին մեր պիլոտայինը արեցինք, Ֆրանսիայից Գիոմ Թումանյանը նկարիչ, հայտնի նկարիչ է ինքը, շատ այնտեղ երկու արվեստագետների բերեց, ամուսիններ են, իրենք ապրեցին այնտեղ 10 օր, ստեղծագործեցին, այդ շենքի բնակիչների հետ աշխատեցին եւ գնացին, բայց իրենց թողած հետքը այդ շենքում, ես փոքր ուղղակի մի հատ պրոյեկտ եմ ասում, այդ շենքում, այդ շենքի երեխաների համար է շատ կարևոր, որ դրսից մարդ է գալիս, արվեստագետ է գալիս, որը կարող է իր հետ շփվի։ Համակարգային լուծում չէ դա։ Ինչու է օրինակը վերում Գերմանիայի Դաշնային Հանրապետության մասով, ինձ մի օր ընկերներից մեկը լրագրող գերմանացի առաջարկեց գնալ, հենց այդպես էլ ասեց առաջարկում, գնալ մի լքված գործարան։ Ասի ինչ մենք ունենք անելու լքված գործարանում, ոչ նկարանում ունենք անելու, ոչ էլ։ Ասեց արի ես քեզ ցույց կտամ, թե ինչպես են օգտագործում Գերմանիայում լքված գործարանները։ Գնացինք լքված քոշիկի գործարան, որ ահռելի տարածքի վրա, մոտավորապես 30 հեկտար տարածքի վրա։ Ուրեմն խորհրդային միության հեռանալուց հետո
այդ գործան իհարկե լքել էին, ընդեղել գործունեություն չէր ծավալվում եւ հետագայում արդեն դաշնային հանրապետության իշխանությունները որոշել էին բոլոր լքված խորհրդային գործանները վերցնել, դրանք վերականգնել տալ արվեստի կոնկրետ ուղղությունների, դա կլինի գեղանկարչություն, դա կլինի, չգիտեմ, երաժշտություն եւ այլն, ստեղծել այնտեղ մեծ կամպուսներ եւ էկոհամակարգ ձևավորել եւ խնդրին տվեցին համակարգային լուծում։ Եթե ուզում ես զբաղվել արվեստով, խնդրեմ դու ունես մեծ հիասքանչ կամպուսներ, որտեղ դու լրիվությամբ կարող ես ընկնել։ Նման նախագիծ հենց հիմա կա Վանաձորի գործարանների հետ կապված, որ հսկայական ձեր ասած 10 հեկտարներով տարածներ են, նման նախագծեր կան, եւ դա վաղուց է, եւ ասեմ, այո, Եվրոպայում ընդհանրապես երբ որ արվեստագետները ստեղծագործում են, փորձում են իրենց էկոհամակարգը իրենց շուրջը ստեղծել։ Նույնիսկ գյուղատնտեսությամբ են զբաղվում միջալուց, այսինքն եւ աշխատում են բույսերի հետ, ինչ որ բան են աճացնում, դրա մեջ ներգրավում են այդ համայնքի բնակիչներին, ինքը շատ տրենդային ուղղություն է եւ շատ, այսինքն հողի հետ երբ որ աշխատում ես ու միևնույն ժամանակ ստեղծագործում ես, դու լրիվ ուրիշ, այո, ուրիշ տեղ ես հասնում եւ բայց այդ մեգանախագծերը պետք է, բայց օրինակ ասում կարելի է մի հատ գյուղ վերցնել կամ երկու գյուղ վերցնել, այդ գյուղը ամբողջովին բերել մի հատ ինչ որ հետարքիր ստանդարտի բոլորի կտուրները նույն ձևի լինեն, ճանապարհները, այսինքն եւ ինքը դառնա օրինակելի գյուղ, բայց այդ գյուղում պետք է լինի ինչ որ մի հատ, այսպես ասած, չամիչ մի բան, չգիտեմ, այդ գյուղում օրինակ հայտնի են լավաշ թխելով կամ այդ գյուղում հայտնի են չրի արտադրությամբ կամ մեղու պահելով եւ այլն, որ ինքը նաեւ իր հետ բերի ավելի մուլտիպլիկացիոն էֆեկտ, այսինքն ներքին եւ արտաքին ቱրիզմ կբերի այդ գյուղ, այդ գյուղը կդառնա օրինակելի մյուս գյուղերի համար, արդեն համայնքները կփորձեն նաեւ այդ որպես պիլոտ վերցնել եւ նմանատիպ ծրագրեր իրականացնել եւ այլն եւ այլն, այսինքն այնպեսի մի բան պետք է արվի, որը ինքը մուլտիպլիկատիվ էֆեկտ ունենա։ Հենց մեր Գյումրիի ծրագրի ամբողջ իմաստը դա էր, որպեսզի մենք անենք մի բան, որ դեռևս Հայաստանում, այսինքն, բայց ունեցավ նոր է։ Դե մենք մի շենքի շրջանը։ Նոր է այդ շենքը, նոր ենք անցած տարվա վերջին ենք հանձնել այդ երկու շենքերը, եւս երկու շենք ենք իմիջալոց կառուցում։ Իմիջալոց ամսի 4-ին, հունիսի 4-ին Լոս Անջելեսում հերոստա մարաթոն էր լինելու հենց այդ շենքերի կառուցման համար, եւ իմիջալոց ես էլ գնում եմ Միացյալ Նահանգներ, հենց այս հաշվեքնիչ պալատի եզրակացության եւ նաեւ հիմնադրամի վերջին 2-3 տարիների իրականացված ծրագրերի վերաբերյալ տարբեր հանդիպումներ ունենալու։ Ես հուսամ, որ հաջող կանցնի պարոն Աշեմյան, որովհետև մենք իրապես վստահության այդ կապիտալի վերականգնման խնդիր ունենք եւ այո, համահայկական հիմնադրամը այդ կարևորագույն օղակներից մեկն է, որ թույլ է տալուս վերականգնել մեր վստահությունը միմյանց նկատմամբ։ Եվ շնորհակալ եմ, որ ժամանակ դիտակ, ձեզ հաջողություն եմ մաղթում Ամերիկայի Միացյալ Նահանգներում, իսկ մեր հեռուստադիտողներին հիշեցնեմ, որ տաղավարում հյուրընկալել էի Հայաստան համահայկական հիմնադրամի գործադիր տնօրեն Հայկական Աշեմյանին։ Մնացեք մեր եթերում, շնորհակալ ենք։